Ջոն Բոլթոն Ղարաբաղյան խնդրի կարգավորման բոլոր առաջարկներում ներկայացվում է իբրև լուծման տարբերակ տարածքներ, այսպես ասած, խոստումների դիմաց։ Նման տարբերակով լուծման դեպքում ով է պատասխանատու հայերի ֆիզիկական անվտանգության համար։ Ես ուղղակի հիշեցնեմ Ալիևի հայտարարությունները, որոնք մի ամբողջ նկարտումներ են Երևանի նկատմամբ։ Նաև նշեմ, որ 15 թվականին մենք բոլորս հիշում ենք, որ ցեղասպանության ժամանակ միջազգային հանրությունը դուր հետևում էր, թե ինչպես են ցեղասպանում հայերին։ Շնորհակալություն։ On all aspects, on all discussions referring to the resolution of Nagorno-Karabakh issues, there is this formula, territories in return for promises. But what can be the guarantees for the security of Armenia in that situation? And I would like to refer to some statements by President Aliyev. He was even making some claims about Yerevan. And back in 1915, when the genocide was happening, the world was just silently watching what was going on. Well, the solution to the conflict is obviously difficult. If it were easy, it would have been resolved already. And I don't think it's certainly was not my intention to come here with a change in U.S. policy or new suggestions, but really to learn more about the way things stand. And I think it's up to the parties themselves to try and find the accommodation. As I said to the think tank leaders earlier, one of my former bosses, Jim Baker, always used to say, with respect to another long-standing dispute, Jim Baker used to say, we can't want peace more than the parties themselves. And I think that's applicable here, too. Խնդրի լուծումը բարդ է, եթե այն հեշտ լիներ, արդեն վաղուց կարգավորված կլիներ այդ հարցը, եւ ես իմ այս այցով չեմ եկել ազդարարելու փոփոխություն ամերիկյան քաղաքականության մեջ այս հարցում կամ նոր լուծումներ առաջարկելու, անշուշտ կողմերը պետք է աշխատեն միմյանց հետ եւ ի վերջո կողմերը պետք է կարողանան գտնել լուծումը եւ իմ նախկին վերադասներից մեկը Ջիմ Բեյքերը մեկ այլ հակամարտության հետ կապված երկարատև մի հակամարտության հետ կապված հետեւյալ խոսքն էր ասել երևի ոչ ոք ավելի շատ խաղաղություն չի ուզում քան իրենք կողմերը I will say from Armenia's point of view the surest way to reduce excessive outside influence in Armenia is to reach a resolution on Nagorno-Karabakh. Հայաստանի համար ամենավստահ ուղին արտաքին ճնշումները Հայաստանի նկատմամբ նվազեցնելու համար դա Լեռնային Ղարաբաղի լուծման ապահովումն է։ Պարոն դեսպան, ես ուզում եմ հարցնել ազատության աջակցման ակտի 907-րդ ուղղման մասին։ Դուք նախորդային Ամերիկայի ձայնի հետ զրույցում ասել եք, որ նախագահ Թրամփը կարող է որոշել այն շրջանցել, դա ամեն տարի արվում է արդեն 17 տարի, բայց Հայաստանին չվնասելու այդ դրույթը միշտ մեջ չկա։ Հիմա դուք կարող եք երաշխավորել, որ այն շրջանցելու դեպքում դա Հայաստանի համար վնասակար չի լինի եւ արդյոք դուք պատրաստվում եք զենք վաճառել Ադրբեջանին ու այդ դեպքում հնարավոր է արդյոք որ այդ պարիտետը պահեք եւ մենք էլ նման հնարավորություն ունենանք ոչ այդքան մեծ գումարներով շնորհակալություն My question refers to the Freedom Support Act, Article 107. So there has been a waiver to this article for 17 years, but that was always with the condition that it won't be harmful to Armenia. So this year again, there might be a waiver by President Trump, and this might allow sale of arms to Azerbaijan. And if that would happen in that case, is it possible also to ensure the parity and allow the sale of arms to Armenia in smaller amounts? Yeah, it's Section 907. That's the one 907. Look, there's no decision. I'm not presaging any decision for increased sales to either side. But it's clear that the overwhelming bulk of Armenia's purchases of arms come from Russia. And I understand that something over 80% of Azerbaijan's purchase of arms comes from Russia.
Այս պահին դերևս որոշումը կայացված չէ, ես չեմ կարող կանխատեսել, թե դա ինչպես կլինի կողմերին զենքի վաճառքը ավելացնելու վերաբերյալ, բայց իրավիճակը այսպիսին է, Հայաստանը իր զենքը ձեռք է բերում մեծամասնությունը Ռուսաստանից, Ադրբեջանը նույնպես զենքի 80%-ը ձեռք է բերում Ռուսաստանից. Now, that circumstance has clearly not contributed to a resolution of the dispute. Այս հանգամանքը անշուշտ չի նպաստում հակամարտության կարգավորմանը. Because of the enormous leverage it gives Russia over both parties, and yet it has not produced peace. Քանզի դա մեծ ազդեցության լծակ է տալիս Ռուսաստանին կողմերի նկատմամբ եւ խաղաղության չի բերում. So, we're Americans, we believe in competition as a spur to improvement. Մենք ամերիկացիներ ենք, մենք հավատում ենք մրցակցությանը որպես բարելավման շարժիչ ուժ. And our military equipment is better than the Russians in all cases. Եվ մեր զենքը, զինամթերքը ցանկացած պարագայում ավելի լավն է, քան ռուսականը. So I think this is something we should consider, consistent with our statutory framework. Եվ կարծում եմ սա մենք պետք է քննության առնենք, դիտարկենք մեր օրենքների շրջանակում.